Հայտնելերի եւ բարձրագույն համարումային հայոց կազմակերպի կողմից նախքան ընդրյունների պաշտոնական արդյունքների հրապարակումը թեր չնդրված նախագահի ուղղված շնորհավորական խոսքը, որը միտում է իրավականություն շնորհել ազգի կողմից կատարված վիշապի իշխանությանը։ Անդերելի եմ համարում ԱՄՆ-ում հայ եկեղեցու զույգ թեմերի մասնակցությունը վերոնշյալ երեք դաշնակերպությունների կողմից անօրինական իշխանությունների ճանաչմանը մի դոգմատիկ հայտարարության։ Անընդունելի ենք համարում նաև հայ եկեղեցու միջոցով մեր ազգի ստրկացումը մի գործի ու դրա հետնորդների ժամանակավրեք ստարացական ու գործանարար կաղապարակոսությանը, որի արդյունքում մեր ազգի նոր սերունդը օդարվում է ամենայն հոգևորից։ Հետևաբար առաջարկում է առաջին վերոնշյալ գազմանդերությունների քաղաքական կորզնեությունը շրջանցելուն և դրանք չեզոքացնելուն միտով միջոցների քննարկումը այս սերնարգի շրջանակներում։ Ըստ մեզ, գոյություն ունեն համապատասխան ազդու միջոցներ, որոնք կարող են համգեցնել ժողովրդավար երկրներում գործող այն գազմանդերությունների լիակատար չեզոքացմանը, որոնք կշարունակեն այս կամ այն ձևով օրինականություն վերածել ՀՀ-ի ներգաղթի։ Երկրորդ, քննարկել այն արևտրական հաստատությունների բոյկոտումը, որոնք իրենց ծանոթություններով ծառայում են ԱՄՆ-ում խուտ հայտնիքների շահերը ներկայացնող ՍԼՄ-ների գոյատևմանը, ինչպես նաև խունտայի կողքին կանգնած ՍԱԳԱՎԱԲԵՐԻ արդարացումների բոյկոտումը սպիրկում։ Երրորդ, զույգ կաթողիկոսներին հորդորել կանգնել ժողովրդի կողքին, հորդորել նրանց նաև կատարեցնել ՏՀ-ում թե այլուր ուսումնական համակարգի, հեռուստատեսային ծրագրերի ու այլ միջոցներով հայ մարդկանց սերնդի ստրկացումը ժամանակապրել իբր հոգևոր տաղաղարախոսության դրավորը քանիշներին անհավար ծերնալուտ լինելով այ եկեղեցվող տաղաղարական վերակերպման հակարակ դեպքում բանջել կաթողիկոսների հրաժարականը։ Իմեր բոլոր կառավարություններին ու միջազգային տարբեր դարույցներին ապահովելու կրոներից ու բոլոր վտարանքների վերակացը հայրենիք։ Մեր անմիջական մասնակցությունը բերելու համար ասակերպան կորզնտացի պաղտորոշ այս հանգրվանին։ Նկատի ունենալով, որ ՀՀ-ում իշխանակողության օրինական բոլոր միջոցները իսկար վերացել են, վտարանքի հայ կրոների և մտավորականների միությունը նախ և առաջ պահանջում է հրեական իշխանությունների ղեկավարներից։ Անհավատ ազատ արձակել կաշառած ու արաբեկիչ և խոսքի ազատության վրա բռնացող իշխանական դարերի կողմից կազմակերպված ընտրական ցուցահանդեսի դեմ բողոքի բռունց կազմած հայրենիներին, որոնք այսօր գտնվում են գաղանքի մեջ։ Երկրորդ, Գամովի հեռանալ իշխանությունից առաջիկա 30 օրերի ընթացքում ընդդիմության և փոփ կրթության Երրորդ, վերադարձել պետական առանձնահատուկ
աշխարհների միջոցով ծեր կերված ողջ ինչն ու հարստությունը նրանց ընտանիքների անդամների ու վստահված անձանց անունների դեռ յուրացված ունեցված ու ծեր կերած տնտեսական իրավունքները ՀՀ-ում կամ արտասահմանում նրանց ծեր կերած քույտն ու բարդ դրված ավանդները ներառյալ դրամատնային հաղթի հաշիվները։ Այս դեպքում հաջորդ իշխանություններից վահանջում ենք երաշխավորել նրանց ու ընտանիքների անդամների կյանքի ապահովությունը։ Այլապես կոչ ենք անում համայն հայ ժողովրդին բոլոր հնարավոր միջոցներով ցերբազատվել քրեական վարչատնկից, պահանջելով նաև հետագա իշխանություններից քրեական պատասխանատվությունից զեր սպահել նրանց, ովքեր կվտանգեն սեփական կյանքը խունտան ԿՀ-ից իսկ արմատականությունից։ Շատ ջանջում եք արվեստակետ արձակագիր։ Շնորհակալություն։